Միացյալ Նահանգներում Ալ-Քաիդան շարունակում է դիտարկվել որպես աշխարհի ամենավտանգավոր ահաբեկչական խմբավորումը։ Այս ընկալումը, սակայն, որոշակիորեն փոխվեց խմբավորման ղեկավարներից Օսամա Բեն Լադենի սպանությունից հետո։ ԱՄՆ-ի ազգային հետախուզության բարձրաստիճան պաշտոնյա Ջեյմս Քլափերի խոսքերով, քանի դեռ շարունակվում են գործողություններն Ալ-Քաիդայի դեմ, կազմակերպության նշանակությունը գլոբալ ջիհադիստական շարժման տեսանկյունից ընդամենը սիմվոլիկ բնույթ կունենա։ Նման գործողությունների մի մասն իրականացվում է անօթաչու ինքնաթիռների միջոցով ռմբակոծություններով։ ԱՄՆ-ի նախագահ Բարակ Օբաման այս գործողությունների վերաբերյալ խոսելիս հայտարարել է, որ ամերիկյան անօթաչու ինքնաթիռների ռմբակոծություններն իրականացվում են Աֆղանստանի և Պակիստանի սահմանային հատվածում, որտեղ թաքնվում են Ալ-Քաիդայի զինյալները։ Գործողություններին ի պատասխան քննադատություն էր հնչել Պակիստանի իշխանությունների կողմից, ովքեր նշել էին, թե դրանց արդյունքում զոհվել էին նաև անմեղ մարդիկ։ Օբաման հակադարձել էր, որ ամերիկյան ռազմաօդային ուժերի ռմբակոծությունների մեծ մասը թիրախավորված են և իրականացվում են մեծ զգուշությամբ։ Պաշտպանության ոլորտի փորձագետ Թոմաս Լինչի համոզմամբ անօթաչու ինքնաթիռների հարձակումների արդյունքում էապես փոխվել է իրավիճակն Աֆղանստանի և Պակիստանի սահմանային հատվածում, սակայն Ալ-Քաիդայի ղեկավարներին այս ճանապարհով չէ, որ պետք է հետապնդել, քանի որ, ասում է վերլուծաբանը, նրանց մեծ մասն այժմ մեծ քաղաքներում են, որտեղ անհրաժեշտ է Պակիստանի անվտանգության ուժերի աջակցությունը։ Amnesty International իրավապաշտպան կազմակերպությունից Թոմ Փարքերի խոսքերով էլ հակահաբեկչական նմանատիպ գործողություններով կասկածի տակ է դրվում երկրների ինքնիշխանությունը։ ԱՄՆ-ն չի հստակեցրել, թե արդյոք օթային հարձակումներն իրականացվում են ինքնապաշտպանության, թե գլոբալ ահաբեկչության սպառնալիքը կանխելու նպատակով։ Եթե վերջինն է ճիշտ, ապա սա նշանակում է, որ Միացյալ Նահանգներն իրեն իրավունք է վերապահում ահաբեկչության կասկածանքով սպանել մարդկանց աշխարհի որևէ հատվածում, լինի դա Պակիստանը, Եմենը, Մեքսիկան կամ Հարավային Աֆրիկան, նշում է փորձագետը։ Զուգահեռաբար իրավապաշտպան կազմակերպությունները կոչ են անում նախագահ Օբամային և ԱՄՆ-ի գլխավոր դատախազ Էրիկ Հոլդերին հստակություն մտց։
Thank you.